Աչքից աննկատ հոգուն նկատելի սկսվել է շաբաթօրյա մեր հաղորդումը։ Հաղորդում, որին անկեղծ եթե լինեմ, ինքս էլ անհամբեր եմ սպասում ու սիրում եմ։ Հաղորդում, որ ուկնում է ինձ ու միաժամանակ հաճելիորեն ալեկոծում հոգիս։ Ինքս եմ պատրաստում, ինքս եմ վարում ու արի ու տես, որ ինքս էլ ալեկոծվում եմ ու միաժամանակ խաղաղվում։ Երախտագիտությունս եմ հայտնում ձեզ, սիրելի ունկնդիրներ, որ ինձ օգնում եք ձեր ունկնդրությամբ, ձեր արձագանքներով, ձեր նամակներով։ Ստացվել են նամակներ երջանկություն և երախտագիտություն արտահայտող։ Հրազդանից, Վարուժան Մկրտչյանից։ Նա այսպես է գրում. «Երբ լսեցի ձեր հերարցակած ռադիոհաղորդումը սիրո մասին աչքից աննկատ Արմինե Կիրակոսյանի կատարմամբ, մի պահ մոռացա, որ այս դժվար կյանքով ենք ապրում. Եթե միայն բառեր լինեին, որ կարողանայի արտահայտել իմ երջանկության այս ակնթարթը, ինչ էլ որ լինի, անսահման ուրախ եմ, որ պատահաբար ունկնդրեցի ձեզ, սիրելի Արմինե»։ Եվ շաբաթօրյա հաղորդումը լսելուց անմիջապես հետո ես ստացա նրա հաջորդ նամակը. «Սիրելի Արմինե, իմ երջանկության ևս մի ակնթարթ, որ ապրեցի այն մի քանի րոպեների ժամանակ, երբ լսում էի ձեր հեղինակային հաղորդումը երջանկության մասին. Արդեն երկրորդ անգամ է, որ անհամբեր սպասում եմ շաբաթ 21:00-ին լսելու և հիանալու աչքից աննկատ հաղորդումը. Արդեն իմ մտերիմներից մի քանի տասնյակ ունկնդիրներ ավելացան. Իմ անկեղծ ու անսահման շնորհակալությունը ձեզ, ինձ համար շատ սիրելի դարձած Ռադիո Հայ և Արմինե Կիրակոսյան. Շնորհակալություն այնքան անկեղծ զգացողությունն արտահայտելու համար, սիրելի Վարուժան»։ Ինչպես միշտ, նամակներ ունենք նաև Արևիկից։ Շնորհակալություն Վարուժան, շնորհակալություն Արևիկ, բարի աղջիկ։ Չգիտեմ ինչու, այսօր մի տեսակ տխուր թեմա եմ ընտրել, բայց այն շատ արդիական է։ Թեմաներն ինձ մոտ հղանում են, երբ որևէ տեղ աչքից աննկատ որևէ նկատելի բան եմ տեսնում։ Աչքից աննկատ, բայց հոգուն նկատելի։ Այսօր մենք միասին կզրուցենք մի բանի մասին, որի շուրջ, եթե մտածելու լինենք, կարելի կլինի մտածել ամեն օր, ամեն րոպե։ Անցած օրը ռադիոյից դուրս գալուց հետո մոտեցա մոտակա կանգառին։ Կանգառներում հիմա տեղադրված են նստարաններ, տաղավարներ։ Ահա նստարանին նստած էր մի աղջիկ, անթացուպը դրված էր կողքին։ Նա սպասում էր իր մեքենային, իր տրանսպորտին։ Նա նստած էր, բայց նույնիսկ դա է զարմանալի, որ նստարանի ծայրին էր նստած։ Կարծես փորձում էր մեկուսացած լինել, առանձնացած լինել բոլորից։ Նա միայն մեկ ոտք ուներ, միայն մեկը։ Երբ էր կորցրել, ինչու կամ ինչից էր կորցրել նա մյուս ոտքը, ես չգիտեմ։ Եվ դա ըստեյության կարևոր էլ չի այնքան։ Նա էլ մյուսների նման սպասում էր, կամ տուն էր գնում, կամ տնից էր գնում, դա էլ կարևոր չէ։ Նայեցի մի պահ, նույնիսկ կարծես փորձեցի մոտենալ, բայց ինչու սթափվեցի հանկարծ, տակնու վրա եղա։ Կանգառում այնքան մարդիկ կային, որ հաշվել նույնիսկ անհնար է, բայց ինչու հենց նա, ինչու հենց այն տխուր աչքերով օրիորդը, ինչու հենց նա էր ընտրվել հազարի կամ գուցե մի քանի տասնյակ հազարի մեջ, ինչու, ինչ մեղք էր գործել նա, ինչ էր մտածում արդյոք նա այդ պահին և ընդհանրապես, ինչ է կատարվում արդյոք նրա հոգում։ Երբ նա էլ ինձ նման սկսում է մտածել իր իսկ մասին, այդ մտածելու պահին նա, վստահ եմ, պատրաստ էր տալ իր ամբողջ ունեցած չունեցած այդ անփառունակ վիճակից դուրս գալու համար, որպեսզի ապրեր բնականոն կյանքով, ինչպես մյուսները, ինչպես հազարավորները, նույնիսկ տասնյակ հազարավորները։ Միշտ մտածել եմ, որ մարդիկ շատ հաճախ պետք է մտնեն ուրիշի մաշկից ներս, պիտի փորձեն նույնացնել իրենց նման մարդկանց, զգալ նրանց,
զգալ նրանց աննախանձելի հոգեվիճակը, մտնել նրանց ցավոտ հոգեբանության մեջ։ Ահա այսպիսով է, որ կարելի է դառնալ ավելի մարդասեր, ավելի մարդու ներաշխարից ներս մտնել կարողացող։ Իսկ դա, հավատացեք, շատ կարևոր է մեր իսկ համար, քանի որ երբեք չգիտես, թե վաղը ինչ է սպասվում քեզ, ու դու Աստված մի արասցե իհարկե, սակայն ինքդ վաղը կարող ես հայտնվել նույն իրավիճակի մեջ, երբ նայում ես նրան, այդ տխուր աչքերով աղջկան, միայն այդ ժամանակ է, որ հասկանում ես, թե ինչ երջանկություն է, երբ ոտքեր ունես, երբ նայում ես մեկին, որ տեսողություն չունի ու ստիպված փողոցն անցնում է ուրիշ մեկի օգնությամբ, միայն այդ ժամանակ ես հասկանում, թե ինչքան երջանիկ ես, որ աչքեր ունես, երբ նայում ես մեկին, որ արտասվում է, քանի որ մոր գուրգուրանքի կարիքն ունի, սակայն մայր չունի, միայն այդ ժամանակ ես հասկանում, թե ինչքան երջանիկ ես դու, որ մայր ունես, որ կարող ես բարձրաձայն ասել, «Մամ, մամ, ես քո կարիքն ունեմ, օգնիր, խնդրում եմ»։ Եվ նա լսում է քեզ ու օգնում, թեկուզ միայն իր գոյությամբ, միայն իր ապրելով։ Մայրս աչքիս առաջ օրը-օրի ծերանում է, փոխվում է, և ես ոչինչ անել չեմ կարողանում, չեմ կարող։ Ախ, երանի թե կարողանայի։ Մայրիկ ինձ հաճախ ապտակում է իր սխալիս համար և սաստում է իր, որ լաց չլինեմ, բայց ցավաց տեղս համբուրում է իր և իմ փոխարեն ինձանից թաքուն լաց է իր լինում։ Ախ, վերջին անգամ չեմ իմանում, որ սխալիս համար ինձ ապտակեցիր կորուստով քո մեծ, էլ սաստող չեղավ, որ լաց չլինեմ, և ցավաց տեղս համբուրող չեղավ, և իմ փոխարեմ իմ ցավը զգացող ու լացող չեղավ։ Ինչ անեմ, մայրիկ։ Կյանքն այսպիսին է, կողք կողքի ապրում են երջանիկն ու տառապյալը, ուրախն ու դժբախտը, և շատ հեշտ է ապրել, երբ չունես դժվարություն, երբ չունես դժբախտություն, իսկ եթե ունես, իսկ եթե ունես։ Դու գիտես արդյոք, թե ինչ է զգում նա, ով պառկած է վիրահատական սեղանին ու սպասում է 5 րոպե, 15 րոպե, 55 րոպե, սպասում է մինչև վիրահատության ավարտը, կքայլի արդյոք, կտեսնի արդյոք, կշարժի արդյոք, ինչ է կատարվում նրանց հոգիների մեջ, ինչ են զգում նրանք, ինչ։ Ահա թե ինչու եմ ասում, թե հաճախ պետք է փորձել մտնել ուրիշի, դիմացինի հոգու մեջ, ով պակաս ուրախ է, քան մենք, ով պակաս երջանիկ է, քան մենք, կամ բոլորովին երջանիկ չէ, ու գոնե եթե չոքնենք էլ, գոնե համակրանքով լցվենք նրանց հանդեպ, չէ որ նրանք մեղավոր չեն, որ արժանացել են այդ ճակատագրին, ուրիշի հոգին ներթափանցել փորձելն է, որ մեզ պիտի հիշեցնի, թե աշխարի վրա կողք կողքի սպասում են տառապողներն ու երջանիկները, ուրիշի հոգին ներթափանցել փորձելն է, որ մեզ պիտի հիշեցնի, թե որքան տգեղ ու անմարդկային է անտարբեր մնալ այդ ուրիշի տառապանքի հանդեպ։ 10,000, 100,000-ի մեջ միայն մեկը թերևս հաշմանդամ կարող է լինել, բայց կանգառում սպասող բազմության մեջ քանի՞ն են արդյոք երջանիկ, արդյոք դժբախտներն են այնտեղ կանգնածների մեջ ավելի շատ, թե երջանիկները։ Դժբախտությունների հազար ու մի տեսակ կա, ոմանք տեսանելի, ոմանք անտեսանելի, անթացուպով օրորդի դժբախտությունը տեսանելի է, սակայն առողջ կեցվածքով այդ մարդկանց մեջ, որոնք կանգնած են կանգառում կամ այգում կամ մի այլ տեղ, քանի դժբախտներ կարող են լինել, և վերջապես նրանց մեջ կա արդյոք գոնե մեկը երջանիկ։ Զուր չէ ասված անշուշտ, թե աշխարը տառապանքների մի հովիտ է, միլիոնավոր, միլիարդավոր մարդիկ անցնում են այդ հովիտով իրենց կյանքի ընթացքում, այդ ապրումների մեջ անշուշտ ուրախություն էլ կա, երջանկության կարճատև կամ քիչ երկարատև շրջաններ էլ կան, բայց
այդ երկար ու պարզ, բարդ ու անանցանելի հովիտի մեջ երջանկությունն իր մասին չի կարող զգացնել տալ, եթե տառապանքի մասին հիշեցրած գոնե չլինի։ Ամեն ոչ երջանիկ մարդ գլուխը բարձրացնում է դեպի մյուսները և ինքն իրեն հարցնում, ինչու ես, ինչու հազարավորների մեջ հենց ինքը պիտի ընտրված լիներ այդ դժբախտությունը տանելու համար։ Սակայն այս ամենի հետ երջանիկ մարդն էլ երբեմն պիտի նայի տառապող մարդկանց ու այնուհետև ինքն իրեն հարցնի, ինչու հենց ինքն է ընտրված այդ քանի մեջ լինել երջանիկը, հաջողակը և ուրախ։ Դու գնում ես չգիտեմ ուր, լուր ու տխուր, հեզ գունատվող աստղի նման։ Ես գնում եմ տրտում մենակ անժամանակ ծաղկից ընկած թերթի նման։ Դու գնում ես չգիտեմ ուր, սրտակտուր, լացդ պահած իմ հայացքից։ Ես գնում եմ լուր անտրտում, բայց իմ սրտում ցավ է անվերջ, մահու կսկից, ապրելուց քաղցր է մեռնել քեզ համար, զգալ, որ դու կաս և լինել հեռու, երկրպագել քեզ առանց սիրվելու, երազել միշտ քեզ, լինել քեզ օտար, ստվերդ փնտրել ամեն տեղ, ուր խենթ հոգին կարող է թրիչքով չափել, անանց կարոտում անվերջ տառապել և լինել քեզնից բաժանված հավետ, ու գերեզմանում սև հողերի տակ և ոչ մի հուշով սիրտը չտանջել, զգալ, որ անցար և քեզ չկանչել ու չխրովել վերկրանքը հստակ։ Երջանկությունը, բախտը, երկչոտ սիրուհու նման, չնայած սիրում է պարգևել իր բարեհաճությունը, սակայն հարկադրում է մեզ պայքարել իր համար։ Այո, ես տառապում եմ, բայց դա պատճառ չէ, որ ուրիշներին տառապանք պատճառեմ, ասում է անտիկ գրականության մեծ ողբերգակ Էսքիլեսը։ Մեկը չեղավ, որ իմանար վշտերս, քնքուշ ձեռքով դարման աներ վերքերս, մեկը չեղավ, որ գուրգուրեր վարդերս, անուշ բույր տար, վարդի գույն տար երկերիս, կյանքս կտամ սրտից բխած համբույրին, ախ թե մեկը ինձ հասկանար ու սիրեր, ինչ կա երկրում և սրբազան և անգին, քան թե զոհվել, քան թե լինել անձնվեր, բայց այս կյանքում շատ սիրեցի ու լացի, մեկը չեղավ, որ ամոքեր վշտերս, սիրող սրտի ծարավ, ծարավ մնացի, մեկը չեղավ, որ գուրգուրեր վարդերս։ Տառապանքի մասին տարբեր ժամանակներ, տարբեր, բայց իրար շատ նման մտքեր են արտահայտել ժամանակի մայծերը։ Նա, ով չի տառապել, ընդունակ չէ կարեկցելու, ասում է Նիկոլո Տոմազեոն։ Տառապել, բայց ապրել, այսպիսին է մարդկանց ճակատագիրը։ Ժան դ Լաֆոնտեն։ Սիրելի ունկնդիրներ, թող հեռու լինի տառապանքը ձեր նուրբ ու բարի հոգուց, և թող, որ տառապանքի ցավը չչարացնի ձեր հոգիները։ Մեր աչքից դա աննկատ է, բայց ախր ձեր հոգուն նկատելի, թող, որ աննկատ լինի, բայց թող, որ լավն ու ցանկալին երբեք չպակասեն ձեր կյանքի անվերջանալի հովտի լաբիրինթոսից։ Ահա այս մաղթանքով էլ ավարտում եմ այսօրվա հաղորդումը, աչքից աննկատ։ Ուրախ եղեք, սիրով եղեք, գնահատել կարողացեք ձեր ամեն օրը ու երջանիկ եղեք, որ երջանիկ եք։ Երջանկություն բոլորիդ, մինչ հաջորդ շաբաթ երեկո։ Ձեզ հետ էր Արմինե Կիրակոսյանը։